Миста Лайн, Гамов Джуж, Патмакан Ахпюрець. Етепкум кайва марти меки марти мека нашетик ми бане ласе месори чвор туркери мецагуим барекам јев туркакан петуцан херос азгаин херос Никол Пашиняна гнацеле јев цахи ке хонарел марти меки зоери шатакин јас узумем хишеснел ворес нуин турка јев турк азги герагуим барекама бана хумвари 28-ին չգնաց եւ որևէ տեղ ուրեմն որևէ խոսք չասեց մեր բանակի տոնի առիթով, այսինքն համարում է որ մեր բանակը վերացրել է, բայց ծոծրակդ կտենաս կամ հետույքդ կտեսնես, բայց դա չես տեսնի Թուրք Նիկոլ եւ պարոն Սագուլյան, եթե դուք ինձ լսում եք, ես ձեզ շնորհավորում եմ, ես ուզում եմ որ դուք երկար տարիների կյանք ունենաք, դուք պատրեցիք այս իշխանությունների դիմակը, դուք արեցիք այնպիսի մի գործ, որ շատերը կվախենային անել, հիշեցնեմ, որ բացահայտեց պարոն Սագուլյանը թուրքերին անձնագրեր տալու փաստը, իսկ այսօր արդեն թուրքերը այդ անձնագրերով հող են գնում, օրինակ Մասիսում տարածքներին գնում, Մասիսի քաղաքապետ այդ որտեղ էս քնած, քո Մասիսում թուրքը հայկական անձնագրով հող է գնում, մի հատ ալարում ես կամ վախենում ես, ձեն հանես, թե էլի Ալիևը կճղայնանա քո վրա կամ ես անգամ Էրդողանը. Ուրեմն Գառնիկ Սագուլյանը բացահայտեց, թե ինչ էր կատարվում բունկերում, հա, բունկեր շլուխիզմի սինդրոմը առաջ բերեց եւ բոլորիս պատմեց ինչ էր կատարվել այնտեղ։ Գառնիկ Սագուլյանը խոսեց դավաճանությունների մասին, բարձրացրեց ու դրա համար այդ մարդուն այսօր որպես ոչ միայն որպես քաղբանդարկյալ, ես ավելի շատ կասեի որպես ռազմագերի պահում են բանդում, ինչպես մնացած մեր հայրենակիցներին, հա, ովքեր իրենց քաղաքական հայացքների համար պահվում են այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող թուրքական բանտերում, ես Գառնիկ Սագուլյան, պարոն Սագուլյան, ջերմ ողջույններս ձեզ, պինտեղ եք, մենք այստեղ ձեր կռիվը շարունակում ենք, ձեր գաղափարները առաջ ենք տանում, պայքարեք այդտեղից, առողջ եղեք, չհիվանդանաք, այն բանտապետերին կամ չգիտեմ հա ключնիկներին, չգիտեմ ես ձեր կատեգորիաները, հորդորում եմ ամենաջերմ ձևով վերաբերվել այս մարդուն, որովհետև անկախ իշխանություններից ինքը միշտ էլ դրսևորել է հայրենանը վեր, հայանպաստ գործունեություն, եւ այդ մարդը պայքարել է նաեւ ձեր երեխաների բարեկեցիկ ու ապահով անվտանգ ապագայի համար, բայց չէ, լավ, այդ հարցին հետո կանդեդարում, պարոն Սագուլյան, լավ եղեք, շնորհակալություն, սիրով։